Ֆրանսիայի նախագահ Մակրոնը մեկնել էր Պեկին հայցելու Չինաստանի օգնությունը Ռուսաստանի ներխուժումն Ուկրաինա դադարեցնելու ուղղությամբ երկել փնտրելու հարցում։ Ավելի ուշ, սակայն, Մակրոնը Թվիտերում գրել է. «Կեցե Չինաստանի և Ֆրանսիայի միջև երկար տարիների բարեկամությունը»։ Ընդհանեն նորեր անց Չինաստանը ուղիղ կրակով վարժանքներ է անցկացրել Թայվանի շուրջ, որը Պեկինը համարում է իր տարածքի մաս։ Վերադառնալուն պես Մակրոնն ասել է, որ Եվրոպան պետք է ձևավորի Չինաստանի հետ սեփական քաղաքականությունը, ոչ թե գնա իր դաշնակցի Միացյալ Նահանգների ճանապարհով։ Այդ հայտարարությունը բուրըն արձագանք է ունեցել հատկապես արևելյան Եվրոպայում։ Չեխիայի արտգործ նախարարը պատասխանել է, որ ամուր անդրատլանտյան հարաբերությունները Եվրոպայի անվտանգության հիմքն են։ La France est pour le statu quo à Taïwan. Ֆրանսիան կողմ է Թայվանում ստատուս քվոին։ Ֆրանսիան աջակցում է մեկ Չինաստան քաղաքականությանը եւ իրավիճակի խաղաղ կարգավորմանը։ Սա ընդ որում եվրոպացիների դիրքորոշումն է եւ դա միշտ էլ համատեղելի է դաշնակցային հարաբերությունների հետ։ Ես պնդում եմ ռազմավարական ինքնավարության կարևորությունը։ Դաշնակից լինել չի նշանակում լինել վասալ։ Ըստ ԱՄՆ-ն Ֆրանսիայի նախկին դեսպան Ժերար Արոնի, Մակրոնը նման հայտարարության համար ճիշտ ժամանակ չի ընտրել։ Քննադատներն ասում են, որ Մակրոնի մեկնաբանությունները կարող են խաթարել այդ դաշինքը։ Դիվանագիտական փոթորկի հետևանքով ֆրանսիական խորհրդարանի պատվիրակությունը անցյալ շաբաթ այցելել է Թայվան, համոզելով նրանց Ֆրանսիայի աջակցության հարցում։ We are just right now fighting all of us together. Մենք հենց հիմա այժմ բոլորս միասին ամերիկացիների հետ պայքարում ենք Ուկրաինայում ռուսական ագրեսիայի դեմ։ Եվ ես իսկապես հասկանում եմ, որ մեր գործընկերներից շատերի համար ճիշտ պահը չէր բարձրացնելու մեր անդրատլանտյան դաշինքի հարցը։ Ուկրաինայի դեմ Ռուսաստանի պատերազմի եւ Արևմուտքի ու Չինաստանի միջև աճող լարվածության պայմաններում ոմանք պնդում են, որ Մակրոնը փորձում է կանխել ավելի լայն արճակատումը։ 2024 թվականին ԱՄՆ ընտրություններում կարող է ընտրվել այնպիսի նախագահ, ով ավելի քիչ կցանկանա պաշտպանել Եվրոպան, քան Բայդենը, կարծում է Ատլանտյան խորհրդից Ջերարդ Արուդը։ Միևնույն ժամանակ վելուցաբաններն ասում են, որ Բրիտանիայի, Ավստրալիայի եւ ԱՄՆ-ի դաշինքը Լոնդոնին կներքաշի Հնդկախաղաղօվկիանսյան ցանկացած արճակատման մեջ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։